Микайль. Давай. Так. Так. Она. Шуту сад. Տարիքի պատանիների Հայաստանի առաջնության հաղթող է դառնում Աննա Մանուկյանը Գեղարքունի։ Ռինգ է հրավիրվում 6-րդ զույգը, 70 կիլոգրամ քաշային կարգում, Կարմիր Անկյուն, Կարինա Մկրտչյան, Լորի։ Երրորդ տեղը գրավել Ամալիա Ավաքյանը, Սևան Մարզական հասարակական կազմակերպություն։ Երկրորդ տեղը գրավել Մերի Մանջոյանը Գեղարքունի։ Եվ 64 կիլոգրամ քաշային կարգում հաղթող է դարձել Աննա Մանուկյանը Գեղարքունի։ Այժմ կպարգևատրվեն 70 կիլոգրամ քաշային կարգ